Ես ուզում եմ հասկանամ հասկանալ տրամաբանությունը ինչու 3 է ոչ 5, այս ուղղակի կարգն է այդպես, թե ինչ որ հաշվարկ է կարել, որ երկարացվում ենք մինչև 27 թվականը, եւ մի հարց նաեւ կապված այս արդյուն, իհարկե սահմանամերձ բնակավայրերի համար սա մեծ աջակցություն է, իրական աջակցություն է, բայց այստեղ մի հարց, ուրեմն այդ քիչ առաջ որ նշվեց այդ 16 միլիոնների աջակցությունը, այսինքն սահմանամերձ բնակավայրերի բնակիչներին տուն ունենալու համար տրվող այդ գումարը, որը իմ առաջարկով, իմ ներկայացմամբ կառավարությունը ընդունեց, այսօրվա դրությամբ մոտ 180 հոգի շահառու է դարձել, այսինքն օգտվում է եւ տուն ունի, բայց կառավարությունը արդյոք չի ուզում ավելի լրջորեն քննարկել այս խնդիրը, քանի որ բանկեր կան, որոնք ամեն ինչ անում են, որ մարդիկ չմասնակցեն այդ ծրագրի իրականացման, բանկերի հետ կառավարությունը այս հարցը քննարկել, ուսումնասիրել է, թե ոչ։ Ոչ միայն բանկերի հետ, ծրագիրը կառավարությունում ուշադրության կենտրոնում է, որովհետև մեկնարկած կարևորագույն ծրագիր է սոցիալական, քաղաքական, տնտեսական առումով, եւ նաեւ լավ իմաստով թանկ ծրագիր է։ Դուք ասում եք 180 բնակիչներ կամ տնային տեսություններ, դա աստված, որ դրանք կտրուկ շատանան, եթե դրանք կտրուկ շատանան, իր ծավալները կմեծանա անգամներով, ինչից պիտի ենթադրել, իսկ ես դա ձեզ հավաստում եմ, որ անընդհատ հետևում են այդ ծրագրին եւ որոշակի ուշադրությամբ մոնիտորինգ են անում։ Ինչ վերաբերում է բանկերի խնդրին, դուք հրապարակային հարցը տվեցիք, կարծում եմ, որ կարձանագրվի եւ քննարկվի նաեւ այդ մասը, դա իմ դիրույթում չի եւ խնդրի առարկան չի, շատ կարեւոր ծրագիր է, դրանք գործում են այս 82-ում, ինչի 3 կամ 5 տարի, պարոն Նազարյան, ասեմ, այդ քննարկումը եղել է նաեւ թվաց չունեք արձագանք, պարոն Նազարյան, խնդրեմ արձագանք։ Շնորհակալություն, ես ուղղակի կրկին խնդրում եմ, հրապարակային եմ այս հարցը տալիս, որովհետև դեռ բանկերի անուն ես չեմ ուզում տալ, բայց բանկեր կան, որոնք իրոք այս ծրագիրը խոչընդոտ են դարձնում, եւ նաեւ այս ծրագիրի հետ կապված համայնքներից առաջարկներ կան համայնքների ղեկավարների կողմից, ես ուզում եմ կառավար, եթե ոչ հիմա պատասխանեք, ապա նկատի առնեք, որ եթե իրոք մեր բոլորիս նպատակը սահմանային բնակավայրերում բնակության թվի աճն է, ապա այդտեղ մի կետ կա, որ պարտադիր պետք է այդ ծրագրի մասնակիցը ամուսնացած լինի նոր մասնակցի այդ ծրագրին, իսկ եթե ցանկանում է ծրագրին իրականացնել, նոր ամուսնանալ, այսինքն տուն ունենալ, նոր ամուսնանալ, այս խնդրին խնդրում եմ ուշադրություն դարձնեք, եթե հնարավոր է քննարկեք եւ այդ փոփոխությունը արվի։ Շնորհակալ